Varaka Surp Haçi Dona Sirli Havada Çalder Bar Step Mıçebor Yot Nevruh Darun Gubadahi Paytanur Meç Horum Batkan Mıga Borasvat Mezik Bohance Ait Orerun Yer Haçi Nişanı Gerevi Ayastan Aşkarı Bidanki Dager Ayastan Gentar Gibi İslamagan Aşşavan Nerun Եվ այդ վախի, եւ այդ անորոշության մտնոլորտի մեջ Աստված մեզ նշան կուտա, մեզ գուկա ասելու որ դուք արածին չեք։ Այսօր սիրելի ավադացյալներ, Քրիստոսի ավետարանը գարտացինք Մատթեոս ավետարանի չեն, եւ լսեցինք Քրիստոսի խոսքերը, որ գսե, «Ձեզանի ծարեն օրինակ արեք» Երբ կտեսնեք, թե անոր դերևները կգակ ունան և կսկսին ծիլեր արձակել, գիտեք, որ ամարը մոտ է։ Քրիստոս մեզի այդ խոսքով գսե, որ ժամանակի նշանները գարտացրեցեք։ Այսօր, երբ ժամանակի նշաններում գնայինք սիրելի հավատացյալներ, կտեսնենք, որ բավական լուրջ տակնաբի մատնված ենք որպես հայ ժողովուրդ։ Այսօր մենք ոմեն մենք Հայաստանի Հանրապետության Դարետարձին արդիվ աղոտներ կպարսացնենք Աստուծո, փառք ուղղանք Աստուծո, որ մենք վերանգահացած ենք, բայց բոլորս էլ մեր սրտի մեջ վախ ունենք, սարսափ ունենք, որովհետև գիտենք, որ մեր թշնամին ամեն օր, օրեոր ավելի կզինվի։ Եվ ոյ մեկ վարգյանի պատրաստ է հարցակումները սկսելու մեզի տեմ։ Երկու տարի առաջ այս օրերուն էր, ճիշտ այս գիրագին էր, երբ Վարակադոնի Խաչիդոնը գտոնեինք, այդ օրն էր, որ Արցախյան 44 օրյա պատերազմը սկսավ։ Երկու տարի վերջ, ինչպես անցյալ շաբաթսի, գացությունը ավելի վատ է, սիրելի հավատացիներ։ Եվ այսօր մենք ժամանակի նշանները պետք է գարտանք։ Եվ այդ ժամանակի նշանները գարտալով որպես ազգ պետք է ուղղություն որտեք։ Այսօր երբ գմտածեմ այս մեր վիճակի մասին, Քրիստոսի հետևյալ խոսքը կա իմ միտքիս մեջ։ Աշակերտները եկան եւ Քրիստոսի ասին, որ մարդիկ տեսան, որ քո անունովը հրաշնելու գործեն, տևերը դուրս կանեն։ Եվ Հիսուս անունը ասա, որ ցկեցեք, որովհետև անունք, որոնք մեզի դեմ չեն, անունք մեզի հետ են։ Քրիստոս կա զգարձեր կուզել ասել, որ մարդոց գործերն ու հենց են։ Եվ այդ գործերը մի տեսնեք, թե ուր գարաշմակը։ Այսօր մենք դժբախտաբար Հայաստանի Հանրապետության ղեկավարության գործերում երբ գնայինք, կտեսնենք, որ անոնք թշնամիին շահերում գծարայեն և ոչ թե մեր շահերում։ Եվ ասիկա անընդունելի կացություն է, որպես հայեր ամեն մեկս իրավունք ունենք դակտավելու և ցավելու այս ստեղծված կացության դիմաց։ Եվ 5000-ը ավելի զոհեր ունենք, և երբ իշխանության գլուխը գտնվողը գերթը այսպես կոչված իր հարգանքը մատուցելու, Եվ այդ ընթացքին մեր նահատակներն Մեգուն Մայրը իր ոստիկանները բռնի ուժով կբռնեն և դուրս կնեն, որպեսզի չխանգարվի, ասիկա թշնամին չներնեցին։ Եվ Նյու Յորք ուկա, կարծեք թե փամը չէ պատահած։ Կարծեք թե գուզել ասել, որ մեկ ինձի փամը չի գնացել։ Եվ ինչ ուրախ եմ, որ մեր այս կարոտեն իմ բարեկամներս կացին Եվ իրեն ասին մարդասման ես ունեն։ Կացին եվ իրեն ասին, որ մենք չենք մործած։ Կյանքի մեջ սիրելի հավատացյալներ, այն ինչ որ գնենք, անոր մենք պահասմանանում ենք, մենք պահասման մի դնանք։ Եթե այս աշխարհի մեջ չդանք, Աստուծո առջ չէ պահասման մի դնանք։ Եվ ահա ասիկ, ասիկայի ամենալարձևը ժամանակի նշանները գա։ Հետևաբար սիրելի հավատացյալներ, իմ խնդրանքս է, որ դուք ձեր քունին մեջ են արթնանք,
որովհետև թուլամորտը լալու, նայի լալու ժամանակի վերջացած է։ Ամեն մեկս բներին ունենք, եվ մեր հավակական դամքով աստված ամենք մեզ որդն է։ Արդ այս կաչության, Վարակադոնի պատկանը ուզեմ, որ ձեր սրտերում մեջ շնորհվի, աստված մեզի հետ է։ Մենք առանձին չենք, բայց մենք մեզի նաև պետք է որդին ապրենք։ Աստված օրհնեց ձեզ բոլորդ, Աբիդյանս, ամեն։